Քրիստոսի սիրով ողջունում եմ ամենքիդ։ Այսօր կարդամ ես հայտության գրքի 3-րդ գլուխ 10-րդ խոսքը, սիրելի քուրեր, եղբայրներ։ Եվ մենք ուզում եմ, որ հասկանանք Աստու ամեն մի խոսքը, ամեն մի կետն ու նշանակիրը։ Տեսեք ինչ է գրված 3-րդ գլուխ 10-րդ խոսքում։ Որովհետև իմ համբերության խոսքը պահեցիր, ես էլ քեզ կպահեմ այն փորձության ժամիցը, որ գալու է այս աշխարհի վրա, որ փորձե երկրի երեսի վրա բնակվողներին։ Այստեղ Փիլադելֆիայի եկեղեցուն ուղղված էս խոսքը, իհարկե, Փիլադելֆիա նշանակում է եղբայրասիրություն։ Սիրելի քուրիս եւ եղբայրս, Աստված մեր հետ խոսում է, մեզ ասում է, եթե դու իմ համբերության խոսքը պահես, ես էլ քեզ կպահեմ այն փորձություններից, որ գալու են երկրի վրա, երկրի մարդկանց փորձելու։ Այդ փորձություններից կպահեմ։ Իսկ որ փորձություններ են դրանք, որ պետքական երկիրը փորձելու, երկրի վրա փորձելու։ Երկրի վրայի բնակիչները ովքեր են, սիրելի քուրիս եւ եղբայրս։ Ես շատ անգամ եմ խոսացել եւ տարբեր քարոզների ժամանակ, ուսուցումների ժամանակ, երկիր հասկացողությունը մեր մարդ մարմին հասկացողությունն է, որ երբ որ ասու խոսքը գալիս է, մեր մեջ սկսվում է երկրի վրա փորձությունը, որտեղ երկրի վրա մենք ապրում ենք այն ժամանակ, մեր ցանկություններով, մեր չարություններով, մեր հաջողություններով, սենց ասած, բայց երբ որ երկնային խոսքը, հոգևոր խոսքը, ասու խոսքը եկավ, մենք ընդունեցինք, արդեն երկրի վրայի այն մեր քմահաճույքները սկսեցին արդեն փորձվել, սկսեցին արդեն դեմ կենալ այդ արդարության խոսքի։ Եվ մենք, որպես մարմին, եւ այս ամենը, որ կատարվում է մեր մեջ, մեր մարմնի մեջ, ենթարկվում ենք մենք փորձության։ Իսկ ստեղ եղբայրասեր մարդուն ուղղում է Աստված։ Այն մարդուն, որ սիրում է եղբայրությունը, միաբանության մեջ է, ասում է, երբ քանի որ դու իմ խոսքը պահեցիր, ես էլ քեզ կպահեմ այդ փորձություններից։ Սիրելի քուրիս եւ եղբայրս, երբ որ մենք պահում ենք Աստու պատվիրանները, որն Աստու համբերության խոսքը, իհարկե Աստու պատվիրանները, օրինակ Աստված ասում է՝ մի գողացի, բայց ես չունեմ, ուզում եմ գողանամ, բայց քանի որ Աստված ասում է՝ մի գողացի, ես համբերում եմ, չեմ գողանում, պահում եմ Աստու այդ խոսքը, որը համբերություն է, պատվիրանը համբերություն է, ինձի անիծում է մեկը, ես պահում եմ այդ համբերության խոսքը, համբերում եմ, այսինքն չարին չարով չեմ հատուցանում։ Եվ այդ իմ համբերության խոսքը, որ պահում եմ, Աստված էլ ինձ է պահում այդ փորձություններից։ Այսօր երկիրը ամբողջ աշխարհով մեկ խառը խառնաշփոթ վիճակի մեջ է, Հայաստանում ավելի վատ։ Մենք Աստու համբերության խոսքը եթե չպահենք, մենք կխառնվենք պոլիտիկային, մենք կխառնվենք պատերազմին, սպանությանը, չար մտքերին, չարախոսությանը, ատելությանը եւ այլը։ Իսկ Աստու խոսքը, այն համբերության խոսքը դեմ է այդ բոլորին։ Ու մեզ ասում է, եթե դու պահես իմ համբերության խոսքը, դեմ ելնես սպանությանը, չարությանը, ես էլ քեզ կպահեմ այդ փորձություններից։ Երբ որ ես Աստվածային պատվիրանները, հոգու պատվիրանները, խոսքը Աստու պահում եմ, համբերության խոսքը, երբ որ պահում եմ, ես դառնում եմ Աստու որդի։ Ինչպես Քրիստոսին երկրի վրայի փորձությունները չհաղթեցին, ճահակտեցին ոչ մի ձևով, ինքը հաստատ, ինքը ամուր մնաց Աստու խոսքի մեջ, մինչև վերջ ամուր մնաց Աստու խոսքի մեջ, նույնպես մենք, Քրիստոս մեր մեջ լինելով, հաստատ ու ամուր ենք մնալու մինչև վերջ Աստու խոսքի մեջ, ինչի համար, որտև համբերության խոսքը Աստու պահեցին։ Այս ժամանակ դառնում ենք մենք արդեն Աստու որդի, եթե Աստու որդի, ուրեմն չի՞ Աստվածներ։ Եթե ես Աստու որդի եմ, Աստվածանից ծնված եմ, հոգով իմ հոգին Աստված է, Հիսուս Քրիստոսը, որ ասում է, ես Աստու որդի եմ, Աստուս եմ ծնվել, նրանք քարկոծում էին նրան, ես ինչ ես խոսը։ Ես մի հոգու մի եղբոր հետ խոսալուց մի անգամ ես արտահայտությունը արի, որ մենք եթե Աստու որդի ենք, ուրեմն Աստվածներ ենք, ես ինչ ես խոսը, մենք ոնց կարանք Աստված լինենք։ Ես հասկացա իր միտքը, իր ուղեղի մեջ խառնաշփոթությունը, Բաբելոն է, ինքը չի կարամ հասկանա ճշմարտությունը, ինքը բերանով խոսում է, բայց սրտով ես իմ ուրա, մենք ոնց կարանք Աստվածներ լինենք, բայց ես եթե Աստու որդի եմ, ի՞նչ եմ ուրեմն։
սիրելի քույրս եւ եղբայրս, մենք մարդու որդի լինելով պատվաստվեցինք Աստծո վրա եւ դարձանք Աստծու Աստծո որդիներ, այսինքն Աստվածներ, այսպես ասում է Աստվածաշունչը։ Եվ Տերը թագավոր լինելով լված մարդկանց ոտքերը, սա ինչ է նշանակում։ Տիրոջ համբերության խոսքը պահելով այնքան սիրեց մարդկանց, որ լված մարդկանց ոտքերը, ինքը Տերը լինելով, Աստված լինելով, թագավոր լինելով լված մարդու ոտքերը։ Այսօր մենք էլ նույնն ենք, եթե այսօր դու ոտերը լվում ես քո եղբորդ, քո քերոջ հոգևոր իմաստով, հոգևոր իմաստով նրա մեղքերը սրբում ես, լվանում ես, ներում ես նրան, դու Աստված ես, որ ներում ես իրան։ Որտե մենակ Աստված կարա ների, մարդը չի կարա, բայց եսով, որ դու ներում ես, քո միջի Աստված ա ներում իրան։ Ինչպես կարա արդյուծը խնայի եղնիկին, ինչպես կարա արդյուծը չէ հոշոտի եղնիկին, երբ որ ինքը սոված ա։ Նույնը մենք Հուդայի արյուսն ենք, նորից փոխաբերական իմաստով եմ ասում, սիրելի քույրս եւ եղբայրս, եւ մենք լինելով արյուսներ խոնարհվում ենք եղնիկների առաջ, խոնարհվում ենք մարդկանց առաջ, լվանում ենք իրանց ոտքերը, ներում ենք իրանց ոտքերը, իրանց բեռը վերցնում ենք մեր վրա, ծննդկանից հավ ենք քաշում իրանց համար, որ իրանք փոխվեն, փրկվեն, որ ընդունեն Քրիստոսին։ Այսինքն Քրիստոսը ինչ արեց երկրի վրա մարդկանց համար, այսօր մենք ենք անում։ Այսինքն դարձանք Աստվածներ, երբ որ իր համբերության խոսքը պահենք։ Առանց համբերության խոսքը պահելու մենք մարդուց, երկրի վրա բնակվող մարդուց ոչ մի բանով չենք տարբերվի, սիրելի քույրս եւ եղբայրս։ Բոլորն ասում են, էլ պատվիրան չկա, էլ օրենք չկա մեր համար, մենք ազատ ենք։ Այո, մենք ազատ ենք օրենքից, օրենք չկա իմ համար, այն դեպքում, երբ որ ես չեմ խախտում օրենքը։ Օրենքը սուրբ է, պատվիրանը բարի է, եթե ինձի օրենքն ասում եմ մի գողացի, բայց ես չեմ գողանում, ես գողությունը չգիտեմ էլ ինչ բան, այս հակառակը ողորմություն եմ տալի, էլ այդ օրենքը իմ համար կա գողություն ունի, ոչ, բայց երբ եթե ես գող եմ, եթե ես չար եմ, եթե ես ինչ եմ, այդ օրենքը իմ համար գողություն ունի, կենթանի է, ոչ ոք թող չխափի ձեզ, թե դուք օրենքի տակ չեք, ինչ ուզենաք կանեք, ոչ, հենց օրենքը խախտեցիք, մտար օրենքի տակ, օրենքի իշխանություն ունի արդեն քո վրա, որտեղ օրենքը սուրբ է, Աստվածանից է, օրենքը մեղքի գիտակցություն է տալի մեզ։ Իսկ դրա համար պետք է զղջալ, պետք է գալ ասուն, լավ, էսի ուրիշ թեմա է, սիրելի քույրս եւ եղբայրս, այսքան ամերիկի շինության համար, թող ամբողջ փարթ ու պատիվը լինի հորը որդու եւ սուրբ հոգուն, ամեն։